Դուք դիտում եք հրապարակումը, բարև ձեզ, մենք անդրադառնում ենք կառավարության ծրագրերին ու դրանց արդյունքներին, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ, մի քանի տողով. Որ ընտանիքում լսվի երեխայի երկար սպասված ճիչ, անպտղության հաղթահարման պետաջակցության ծրագիրն ընդլայնվել է. Հիմա արդեն բոլորը կստանան մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ, նոր կարգավորումն այս տարվա հունվարի 1-ից. Զգուշացեք գրիպից, երկրում համաճարակային իրավիճակի մասին հարցազրույց տաղավարում։ Մեր ժամանակների հերոսները պարգևատրվեցին, ստեղծագործական թիմն արդեն սկսել է նորերի փնտրտուքը։ Եվ իտալական պաստա հայկական գույներով, հաջող ստարտից հետո փոքր բիզնեսի մեծ ծրագրերի մասին տեսանյութում։ Տարին մեկնարկել է կարևոր սպասված լուրով, անպտղության հաղթահարման պետական աջակցության ծրագիրն ընդլայնվել է։ 2019-ից մեկնարկած ծրագրով 250-ից ավելի ընտանիքում լսվել է այդքան սպասված մանկական ճիչը։ Առաջին քայլը, որը պետք է անել, ծրագրում ընդգրկված 5 կլինիկաներից մեկն ընտրելն է։ Արդեն այդտեղից համապատասխանության դեպքում պետպատվերի հաստատման հայտը կուղարկվի առողջապահության նախարարություն։ Սիրանուշն ու Արսեն իրենց առաջնեկին սպասել են ուղիղ 15 տարի, Ռոզիի ծնունդով հենց այդքան ու նույնիսկ ավելի երիտասարդ են հիմա իրենց զգում զգացողություններն են փոխվել, հարաբերությունները, կենսակերպը։ Երջանկությունը ամենիչ է, կյանքի իմաստ է։ Հրազդանում բնակվող զույգը մի քանի տարի առաջ տեղափոխվեց սահմանամերձ Թթուջուր համայնք ամուսնու զինվորական ծառայության բերումով։ Սիրանուշը հիմա է խոստովանում, սկզբում հեշտ չհարմարվեց բնակության նոր հասցե տեղափոխվելու մտքին, հետո իրենց քայլը վերարժևորեց։ Դա դարձա մեր ամենալավ ճակատագրական պահը ու ամենաճիշտ բանը, որ մենք արել էինք մեր կյանքում։ Այստեղ իմացա, որ սահմանամերձերում բնակվող անձավակ զույգերը հնարավորություն ունեն օգտվել պետական աջակցությունից և վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների օգնությամբ ծնող դառնալու երազանքն իրագործել։ Դիմեցին ծրագրին, հայտը հաստատվեց։ Շատ անգամներ հուսախապված, բայց երբևէ չհուսալքված զույգի համար բարի լուրն այս անգամ չուշացավ։ Իմ բուժումը տևել է ընդամենը 2 ամիս։ Երկրորդ ամսում մենք իմացանք, որ մեր հրաշքն արդեն կա։ Ու մենք չէինք հավատում։ Իրան, որ գրկում եմ, ոչ մի բան էլ չեմ հիշում, ինչքան եմ լացել, ինչքան եմ սպասել, ինչքան եմ տարապել, ինչքան բժիշկներ եմ փոխել, դրանք լրիվ մոռանում եմ։ Անպտղության հաղթահարման պետական աջակցության ծրագիրը մեկնարկեց 2019-ի կեսից շահառուների սահմանափակ խմբերի համար։ Զինծառայողների ընտանիքներ, սահմանամերձ գոտու բնակիչներ, անապահովության համակարգում հաշվառված, հաշմանդամություն ունեցող քաղաքացիներ, 44-օրյա պատերազմից հետո ծրագրում ընդգրկվեցին նաև զոհված, անհետ կորած զինծառայողների ծնողները։ 20 թվականից մինչ 22-ի վերջ ունեցել ենք 250-ից ավել արդեն իսկ ծնված երեխաներ, միայն 22 թվականին 109, որից 28-ը զոհված ծառայողների ընտանիքներում են եղել, և ունենք 160-ից ավել հղիներ։ Տարի սկզբի հենց առաջին նիստին գործադիրը հաստատեց անպտղության հաղթահարման ծրագրի շահառուների ցանկն ընդլայնվում է, վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով բուժօգնության հնարավորությունը հասանելի է դառնում 2 և ավելի տարի առաջնային անպտղություն ունեցող կանանց համար, անկախ բնակության վայրից, սոցիալական վիճակից, ամուսնական կարգավիճակից, անփոփոխ են մնում սահմանված տարիքային սահմանափակումները։ Մենք ունենք այստեղ հստակ բժշկական ցուցում և 20-ից 35 տարեկան ներառյալ պացիենտներն են ընդգրկված այս տարիքային խմբի մեջ, մինչև 36-ը լրացած այն շահառուները, ովքեր որ դիմել են և հերթագրվել են, իրենց ժամանակը մինչև 38 տարեկանը գործում է։ Մի կետով ավելացրեցինք 36-ից 42 տարեկան կանանց սերմնավորման 6 փորձ։ Առաջնային անպտղության ցուցանիշների բարելավմանը զուգընթաց մտահոգող են մնում երկրորդային անպտղության ցուցանիշները, փոխնախարարը հստակեցնում է, խնդիրը միայն մեր երկրում չէ, գլոբալ է, որպեսզի մեղմեն ծրագրում մի լրացում էլ կա։ Սահմանամերձ բնակավայրերում ապրող և 1 երեխա ունեցող ծնողները կարող են դարձյալ օգտվել պետպատվերից երկրորդ երեխա ունենալ։ Ռոզիի մայրիկը տանն առաջինն է իմացել այդ մասին, ոգևորվել։ Որ չկարդացի, որ երկրորդ անգամ մայրացող ցանկացողներին էլ ու սահմանամերձ գոտու, ասի Աստված ջան։ Սիրանուշի երազանքն է, որ Ռոզին անպայման եղբայր ունենա։ Տարին սպասված փոփոխությամբ սկսեցին նաև երեխա ունեցողները, խոսքը հատկապես քաղաքաբնակ չաշխատողների, անհատ ձեռնարկատերերի, քաղաքացիական իրավական պայմանագրով աշխատողների մասին է, նաև նրանց, ովքեր կորոշեն չօգտվել խնամքի արձակուրդում գտնվելու իրենց իրավունքից ու փոքրիկի ծննդից կարճ ժամանակ անց կվերադառնան աշխատանքի։ Հիմա արդեն մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ ստանում են բոլորը, ավելացվել է նաև նպաստի չափը։
Այս տարի պետությունը նպատակի համար բյուջեով ավելի քան 20 միլիարդ դրամ է հատկացրել։ Փետրվարի վերջ։ Հաղթիք։ Նարինեն սպասում է առաջնեկի ծննդին։ Երիտասարդ բժիշկն արդեն մի քանի օր է ֆիզարցակուրտում է։ Անսովոր է, առավոտյան աշխատանքի չշտապել է։ Փոխարենն ավելի շատ ժամանակ ունի փոքրիկի ծննդյանը պատրաստվելու համար։ Եթե ազնիվ լինեմ, ասելու չեմ որոշել, կվերադառնամ աշխատանքի, թե չէ, ավելի շատ դա կախված է բալիկի երևի բնավորությունից։ Կմնա երեխայի խնամքի արձակուրդում, թե ավելի շուտ կվերադառնա աշխատանքի, միևնույնն է, կստանա մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը։ Փոփոխությունը կիրառվում է այս տարվա հունվարի 1-ից։ Շատ կարևոր է, երբ մայրիկը ունի հնարավորություն ընտրելու աշխատանքի դուրս գալու, թե շարունակելու երեխայի խնամքով զբաղվելու, որովհետև չեն կրճատում այն գումարը, որը որ պետությունը հատկացնում է բալիկի խնամքի համար։ 2023-ի հունվարի 1-ից մինչև 2 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում գտնվող երևանաբնակ ծնողը կստանա 37,500 դրամ 28,600-ի փոխարեն։ Գումարն ավելացել է, քանի որ նվազագույն աշխատավարձնել բարձրացել է։ Իսկ եթե ծնողը որոշի ավելի շուտ վերադառնալ աշխատանքի, կստանա 31,600 դրամ։ Այսուհետև պետությունը խնամքի նպաստ կտա նաև երևանաբնակ չաշխատողներին։ Մինչ այդ մենք գյուղաբնակներն էին կարողանում ստանալ, այս դեպքում շուրջ 85%-ի չափով արդեն խնամքի նպաստից, այսինքն 31,600 դրամ կստանան չաշխատող մայրերը։ Նպաստի չափն ավելացել է նաև երեխայի խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողի համար՝ 69,100 դրամ 57,200-ի փոխարեն։ Երեխայի խնամքի նպաստի չափն ավելացնելու եւ շահառուների շրջանակն ընդլայնելու համար պետ բյուջեից հավելյալ գումար է հատկացվել։ 2023 թվականի համար հատկացվել է շուրջ 20 միլիարդ 350 միլիոն դրամ։ 2022 թվականի համար 9.5 միլիարդ է մոտարապես, բայց տարվա ընթացքում եղավ անհրաժեշտություն համալրելու եւ մի քանի միլիարդով ավելացվեց գումարը, բայց 2023-ի համար դա էական աճ է։ Ժողովրդագրական պատկերի բարելավումը կառավարության հնգամիածրագրում է։ Գործադիրն այս տարի 50%-ով ավելի շատ փող է հատկացրել այդ ուղղությամբ իրականացվող ծրագրերին։ Փոխնախարարի խոսքով մինչև 2014-ը երկրում ծնելության անկում էր։ Վերջին տարիներին իրականացվող ծրագրերի շնորհիվ այսօր արդեն ավելի շատ երեխաներ են ծնվում։ Սա ծնելությանը աջակցող ծրագրերից մեկն է, միևնույն ժամանակ խրախուսելով նաև ծնողների աշխատելու հնարավորությունը, եւ դրանով է պայմանված, որ աշխատանքի վերադառնալիս նպաստ այլևս չի դադարի ամբողջությամբ եւ կշարունակի վճարել։ Փոփոխությունները վերաբերում են 2023-ի հունվարի 1-ից արձանագրված ծնունդներին։ Աշխարհում ու Հայաստանում ակտիվացել են գրիպն ու սուր շնչառական վարակները, ինչ իրավիճակ է Հայաստանում, թեմայի մասին խոսելու ենք տաղավարում։ Մեր հյուրը Ռոմելա Աբովյանն է, բարև ձեզ Տիկին Աբովյան։ Ռոմելա Աբովյանը ղեկավարում է Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչությունը։ Տիկին Աբովյան, ինչ տվյալներ ունենք։ Ամբողջ աշխարհում և Հայաստանի Հանրապետությունում դիտվում է սուր շնչառական վարակներով պայմանավորված միջին ակտիվություն։ Ակտիվացած են հիմնականում գրիպ A տեսակի ենթատեսակները, ուղղակի տարբերություն եվրոպական երկրների, որտեղ շրջանառվում է գրիպ A տեսակի H3N2 ենթատեսակը, Ռուսաստանի Դաշնությունում եւ Հայաստանում գերակշռում են գրիպ A տեսակի H1N1 ենթատեսակը։ Ընդհանուր առմամբ, իհարկե, հիվանդացությունը համահունչ է սեզոնին, մենք կանխատեսում էինք հիվանդացության աճ, ուղղակի խնդիր է այստեղ, որ մենք գործ ունենք գրիպ A տեսակի, ինչպես նշեցի, H1N1 ենթատեսակը տեսակի հետ, որն ընդհանում է շատ ավելի բարդ կլինիկական ընթացքով եւ ժամանակին բժշկական կազմակերպություն չդիմելու արդյունքում կարող ենք ունենալ բավականին ծանր եւ ծայրահեղ ծանր դեպքեր։ Շրջապատում դեպքերը հատկապես շատ են փոքրիկների մոտ, արդյոք դա նաեւ վիճակագրությամբ է փաստվում։ Նախ պետք է նշել, որ գրիպ A տեսակը հիմնականում ավելի շատ երեխաներին է թիրախավորում, բայց այդպես որպես այդպեսին նշել, որ միայն փոքրիկներն են հիվանդանում, մի փոքր ճիշտ չէ, քանի որ մենք ունենք հիվանդացության բարձրացում նաև մեծահասակների շրջանում, եւ հատկապես խոցելի խումբ են համարվում ռիսկի խմբերը, մասնավորապես հղիները, այն անձինք, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ։ Խնդիրը հետեւյալն է, որ երբ երեխան ունենում ախտանշաններ, ապա ծնողը բարձր զգոնությամբ երեխային ուղեկցում է դեպի բժշկական կազմակերպություն բուժման համար, սակայն նույնը չենք կարող ասել մեծահասակների համար, ինչը ցույց է տալիս այն վերջի վիճակագրական տվյալները, որ հիմնականում ծայրահեղ ծանր կլինիկական ընթացքով
ընդունվում են հենց մեծահասակները։ Ուշ են դիմում։ Այո, դիմում են ուշ եւ ցավոք, զբաղվում են ինքնաբուժմամբ տան պայմաններում բավականին երկար ժամանակ եւ արդեն բարդացած վիճակով դիմում են բժշկական կազմակերպություններ եւ ցավոք երբեմն չի լինում արդյունավետ ապահովել վերջիններից բժշկական օգնությունը եւ սպասարկումը։ Ինչպես իմանալ, որ խոսքը հենց հաշմեկ են մեկի մասին է։ Նման են ախտանշաններով թե կորոնավիրուսային հիվանդությունը, թե սուշնչառական վարակները, այսինքն ուղղորդվում են քթահոսությամբ, ընդհանուր թուլությամբ, մկանացավեր կարող են լինել, եւ այս դեպքում միակ տարբերակիչ գործընթացը դա պարտադիր տեստավորվել կորոնավիրուսային հիվանդության նկատմամբ, պարզելու համար դա կորոնավիրուս է թե այլ շնչառական վարակ, քանի որ բուժման տակտիկան տարբեր են այս երկու հիվանդությունների դեպքում, եւ բացի դա Հայաստանի Հանրապետությունում ներդրված է համաճարակաբանական դիտարկման, ընտրանքային դիտարկման կամ դետքային դիտարկման համակարգ, որի շրջանակներում հիմնականում նմուշների լաբորատոր հետազոտության արդյունքում, ընտրանքային նմուշների պարզաբանվում է, թե հիմնականում տոկոսային առումով ոչ տամի հետ գործ ունենք, եւ այս պահին ես նշեցի, որ մենք գործ ունենք H1N1-ի հետ, բնականաբար նման ախտանշաններ ունենալիս, եւ եթե ունենք կորոնավիրուսային հիվանդության բացասական արդյունք, դա նշանակում է, որ առավել շատ մենք գործ ունենք H1N1-ի հետ, եւ բուժումը իրականացվում է կոնկրետ H1N1-ի նկատմամբ համապատասխան դեղորայքով, որով ապահովված են բոլոր բժշկական կազմակերպությունները։ Կարևոր է հենց առաջին իսկ օրերին նշանակել այդ դեղը, ինչի համար հորդորում ենք, որպիսի նման ախտանշաններ ունենալիս առաջնահերթ դիմեն ամբուլատոր պոլիկլինիկան կազմակերպություններ, որպիսի ստանան բժշկական օգնություն եւ սպասարկում առաջնային ուղակում, եւ անհրաժեշտության դեպքում արդեն ուղղորդվեն դեպի բժշկական կազմակերպություններ ստացոնար բուժման, որպիսի կարողանան հնարավորինս արդյունավետ եւ ժամանակին նշանակել բուժումները։ Ինչ իրավիճակում են բուժ հիմնարկները այս պայծառությամբ, հատկապես մանկական ազգաբնակչությունը սպասարկող բուժ հիմնարկները աշխատում են ծանրաբեռնված։ Ինչպես իմունիտետին պատրաստել, գուցե ուժեղացնել։ Հիմնական արդյունավետ կանխարգելիչ միջոցը դա պատվաստումն է։ Բոլոր ամբուլատոր պոլիկլինիկ կազմակերպությունները ապահոված են համապատասխան պատվաստանյութերով։ Նաև նշեմ, որ պատվաստանյութերը արդյունավետ են բոլոր շրջանառող շտամերի համար, եւ միանշանակ, այո, գրիպի պատվաստանյութի մասին է խոսքը, եւ պատվաստված անձը միանշանակ անգամ վարակվելիս հիվանդությունը կարող է տանել շատ ավելի թեթև, քան չպատվաստված անձը։ Սննդակարգը գուցե պետք է փոխել, թե սննդակարգը որպես այդպիսին այդքան նշանակություն չունի, սննդակարգը այլ խնդիրների համար է, բալանսավորված սնուցում, վիտամիններով հարուստ, քիչ չափաբաժիններով, այս պարագայում սուշնչառական վարակների առումով ունենք մի քանի կանխարգելիչ միջոցառում, դա պատվաստումն է որպես առաջին արդյունավետ միջոց, ախտանշաններ ունենալու դեպքում կհորդորենք, որպիսի այդ անձինք կրեն դիմակներ, հանրային տրանսպորտում բոլորին են հորդորում կրել դիմակներ, նաև պահպանել հազալու եւ փրշտալու կանոնները։ Բացի դրանից, եթե ունեք ախտանշաններ, ապա խորհուրդ ենք տալիս չհաճախել աշխատանքի եւ երեխաներին չուղղորդել նախադպրոցական եւ ուսումնական հաստատություններ։ Քաղաքացիները արդյոք սկսել են դիմել մասնագիտացված կենտրոններ, թե շարունակում են մուրաբայով եւ թեյով այսպես ինքնաբուժությունը։ 1-2 շաբաթ առաջ մենք ունենք բավականին վատ ցուցանիշներ այն առումով, որ այո, առավել շատ ինքնաբուժմամբ էին զբաղվում եւ շատ ավելի ուշ էին դիմում, հատկապես առաջնային պահպանման ուղակ։ Իհարկե իրականացվեցին լայնածավալ իրազեկման աշխատանքներ, եւ վերջին օրերին մենք ակնհայտորեն ունենք բարձր դիմելիություն հենց առաջնային պահպանման օղակներ, ինչի արդյունքում նվազել են շտաբ օգնության կանչերը, եւ նաեւ արդեն ունենք կայունացում հոսպիտալացման առումով, այսինքն անձինք, ովքեր դիմում են առաջնային պահպանման օղակ, բնականաբար արդեն ստանում են անհրաժեշտ բուժումը, գտնվում են բժշկի հսկողության տակ, եւ այսպես մենք կանխում ենք հետագա բարդությունները եւ ծանր դեպքերը։ Գինա Բովյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ապրել, աշխատել ու արարել Հայաստանում մեր ժամանակների հերոսը հաղորդաշարի մասնակիցների հաջողելու միակ բանաձևն է։ Նախորդ եթերաշրջանում ստեղծագործական թիմը փնտրեց ու գտավ 55 սկսնագործարարի, ովքեր անկախ դժվարություններից շարունակում են պայքարը նպատակներին հասնելու համար։ Համանուն մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ 2022-ի տարեվերջին։ Հիմա արդեն ստեղծագործական թիմը նոր հերոսների փնտրտուքի մեջ է, պատրաստ նրանց միջոցով նորը ստեղծելու մղումը փոխանցել նաև ձեզ։ Կարևոր է, օրինակ, իրանք կարողանան շարժիչի հաշվարկները կատարել, շարժիչի բնութագրերը հասկանան, ուսումնասիրեն, որպեսզի անհրաժեշտ բեռ տանող ԱԹՍ-ը կարողանան նախագծել։
Electronica u anotachu sarkeri nahagatsum, armene mot meku kestari arachusum na kantragir gazmet, havaket temaev heta kirkirvokneri uskasetin dasen tatsnere. Masnagitutam dragravorori mot mitknarachatsav karasun chorsoria paterasmiceto, hayastani ulerne garabagi tehnologia kan arachentatsin ne pastelu hamar. Karvatselenk zugaher, mer timov, mer usanovneri het miasin, yerkakin nishanakutsyan elektrakan schemaner. Նախագծել եւ արտադրել եւ առաջիկայում այդ գործնեությունը զարգացնելու ենք անպայմանորեն։ Գլխավոր մրցանակը ուզում եմ հանձնել Արմեն Դարփինյանին։ Զարգանալու համար նոր մոտիվացիա կա։ Արմենը գործնեության համար 2022-ի տարեվերջին ճանաչվեց մեր ժամանակների հերոսը ամենամյա մրցանակաբաշխության առաջին մրցանակակիր։ Հաղորդաշարնում մրցանակաբաշխությունն անկախ դժվարություններից Հայաստանում փոքրումիջին ձեռնարկություններ հիմնած հաջողած գործարարների մասին է։ Մեկ եթերաշրջանի ընթացքում ստեղծագործական թիմը փնտրեց ու գտավ 55 մարդու, որոնց նպատակը երկրի հզորացման գործում ներդրումն անելն առաջնային է։ Պատերազմից հետո փորձում էին նաև շեշտադրում անել այն մարդկանց վրա, ովքեր անցել էին պատերազմի թողուբոհով և նույնիսկ վիրավորում ստացել, ու դրանից հետո շարունակում էին աշխատել, արարել, իրենցը ստեղծել հենց Հայաստանում։ Հաղորդման հերոսները ոչ միայն փորձում են ապահովել սեփական բարեկեցությունը, այլև ստեղծում են աշխատատեղեր, վճարում հարկեր ու ամուր թիկունք դառնում սահմանին։ Մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը կառավարության շնորհակալությունն է նրանց ու աջակցություն կայանալու, ընդլայնվելու ու զարգանալու համար։ Մեր ուշադրությունը փորձում ենք պահել հատկապես հեռավոր մարզերում աշխատող, արարող մարդկանց վրա, որպեսզի իրենք շարունակեն մնալ և աշխատել հենց իրենց համայնքում։ Մեր ժամանակների հերոսները սեփական փորձով են մյուսներին ցույց տալիս հաջողելու ճանապարհը։ Այստեղ չկա որևէ կախարդական բանաձև, բաղադրատոմս, նույնիսկ նոր հեծանիվ հորինելու կարիք չկա, ճիշտ Արմենի պես։ Ամենակարևորը վերցնել ու սկսել, թեկուզ ամենափոքր բանից սկսել ու հավատալ։ Անընդմեջ ամենօրյա աշխատանքով ցանկացած մարդ կհասնի իր նպատակներին։ Մեր ժամանակների հերոսի հերթական եթերաշրջանի մեկնարկը հանրային հեռուստաընկերության եթերում հունվարի 14-ից է։ Պատմություններն ու հերոսներին կարելի է գտնել սոցիալական ցանցերի համանուն էջերում։ Նոր մտքերով ու գաղափարներով շատ քաղաքացիների պատմություններ էլ ներկայացնում ենք ընտրիր հայկական խորագրի ներքո։ Եվրոպական շրջագայությունների ընթացքում Իտալիայից, իտալական խոհանոցից տպավորված է ստեղծվել The Art Italiana ապրանքանիշը, որն այսօր առաջարկում է իտալական ավանդական բաղադրատոմսով պաստաների գունեղ տեսականի, հայկական բազուկով, սպանախով, գազարով, լոլիկով. Առայժմ փոքր թիմը սպառողի ջերմ ընդունելությունից խրախուսված մեծ ծրագրեր ունի, կմեծացնեն թիմն էլ, տեսականին էլ, մտածում են նաև արտահանման մասին։ Հայաստանում օգտագործում ենք իտալական տեխնոլոգիաները ավանդական պաստայի պատրաստման և համադրում ենք մեր հայկական տեղական բանջարեղենով։ Բանջարեղենը միշտ փորձում ենք գնել գյուղացիներից, ամենաթարմը։ Միտքը ծագեց շրջագայությունից հետո, երբ որ մենք տեսանք, թե ինչպես են իտալացի տատիկները պատրաստում իրենց պաստան տան պայմաններում, որոշեցինք կրկնօրինակել։ Պաստով սկսել եմ զբաղվել մոտ 2 տարի առաջ, սկզբից զբաղվում էի սիրողական մակարդակով, ինձ դուր էր գալիս շրջագայությունից հետո անդադ փորձել ստանալ այն համը, որը որ այնտեղ կերել ենք և հավանել ենք, ստացվեց։ Եվ 2021 թվականից գրանցեցի արդեն կազմակերպություն ու որոշեցի, որ պիտի դնել արտադրական հիմունքների վրա։ Մեր արտադրանքի հիմնական առանձնահատկություններից այն է, որ մենք պատրաստում ենք ձեռքով։ Ձեռքով պատրաստումը տալիս է նաև որակ և համ, փոխանցում ենք նաև մեր սերն ու տրամադրությունը։ Քանի որ հայկական շուկայում իտալական պաստա տնական ձեռքով պատրաստված չկա, մեր հաջողության գրավականը հենց դրանում էր։ Մենք հիմա կպատրաստենք մեր ֆիտուչինի միքսը, որը որ բազուկ է կարմիր կաղամբ ու լոլիկ ռեհանով։ Իրանք ի տարբերություն սովորական մակարոնեղենից շատ նուրբ են ու շատ փխրուն։ Իդեպ մենք տուփերի մեջ այս ներդիր թերթիկներով ունենք նաև բաղադրատոմսեր։
Առաջում ունենք շատ փոքր թիմ, բայց շատ մեծ պլաններ։ Մեր տեսականին շատ շուտով արդեն կընդլայնվի։ Նաև յուրաքանչյուր տոներին ընդառաջ ունենում ենք տարբեր տոնական արտադրություններ։ Առաջիկայում սիրոտոներն են լինելու, նաև պատրաստվում ենք սիրոտոների համար։ Ունենք պլաններ որակային տարբեր տեսակների արտադրանքի, ամբողջահատիկյա ալյուրի, որը որ պիլոտային ծրագիր է մեր մոտ։ Տան խոհանոցից սկսած գործը, այսօր մենք ունենք արդեն արտադրությունում զարգացած, շատ հավակնոտ ծրագրեր ունենք հայկական արտադրության իտալական պաստան ներկայացնել արտասահմանում։ Կարող եմ վստահաբար ասել, որ եթե ծագում է ինչ-որ միտք, պիտի անպայման հետևել ու գնալ երազանքների հետևից։ Ինչպես իտալացիների հիմա կասեին բոն ապետիտո, մենք ասենք բարի աղբաշակ։Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։